24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայ-Ակվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուհա Սողոմոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան։ Հազար բարև։ Շնորհակալ եմ մեզ ընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Խոսենք Փաշինյանի հայտարարություններից, որ երեք ազգային ժողովում արեց, նա պատասխանում էր ընդդիմության ըստեյության այն պնդմանը ձեր, որ պարտադիր է, որպեսզի հայ-ադրբեջանական հարաբերություններում երաշխավոր լինի։ Նա ասում է, որ երաշխավոր լինելը արդեն իսկ վտանգավոր է, որովհետև մենք տեսել ենք մինչև մայ երաշխավորներն ինչ են արել, իրենց շահերի համար զոհել են։ Արարատ Միրզոյանն էլ պատասխանեց այդ հարցին, ասում է, որ երաշխավորացավ են կպել, բայց իրականում ասում է, նրանք մեր սիրուն աչքերի համար ոչինչ չեն երաշխավորելու, իրենց շահերի համար են զոհելու։ Ինչ կարևորություն ունի երաշխավորությունը եւ արդյոք դուք այդ վտանգը չեք տեսնում, հաշվի առնելով նախորդ փորձերը։ Ցավով եմ իհարկե նշում, որ մեր խոսակցությունները սկսում ենք Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով, որովհետեւ փաստացի դեռ կարողանում է իրերի բերումով օրակարգ թելադրել։ Դե արձագանքում էր ձեզ։ Թելադրել, այո։ Հայ-ադրբեջանական հարաբերություններում որպես այդպիսին երաշխավոր, եթե վերցնենք զուտ Հայաստան եւ Ադրբեջան, որպես այդպիսին երաշխավոր կարելի է ասել պետք չէ։ Բայց մենք հասկանում ենք, չէ, Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունների բարդությունը։ Ադրբեջանի թիկունքին կանգնած պետություններ կան թե չկան։ Ադրբեջանի շահերը երաշխավորողներ կան թե չկան։ Ադրբեջանի շահերն առաջ տանողներ, նրան ռազմական մատակարարումներ հասցնողներ, նրան փող տվողներ կան թե չկան։ Այս պարագայում, երբ որ խոսում ենք ինչ-որ հակամարտության մասին, որտեղ Ադրբեջանին աջակցում է այնպիսի պետություն, ինչպիսին Թուրքիան է, Հայաստանը միայնակ ունակ է հավասարակշռելու Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ունակ չէ հավասարակշռելու։ Դրա համար ինքը գուցե այդ երաշխավոր բառը վերցնում է եւ բացասական կոնոտացիայով օգտագործում է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ռուսաստանի դիրքերը թուլացան եւ հիմա այդպես իրենց ձախորդ քաղաքականության մեղավոր կարգում են ռուսներին, բայց իհարկե թույլատրելիության սահմաններում, էլի այդպես խաղում են իրենք հակառուսական։ Դրանք ասում են ՀԱՊԿ տարել է մեզ սպանդարան։ Այո, դա Լուկաշենկոյի հայտարարություն օրինակ նայեք։ Դա թույլատրելի հակառուսականությունն է։ Իրենց այդքան Մոսկվայից թույլ տալիս են, որ իրենք այդքան հակառուսական լինեն։ Եթե իրական հակառուսական լինեն, օրինակ Սաակաշվիլիին հիշում եք, կամ հիմա Սանդուն Մոլդովայի, նրանք են հակառուսականը իրական, թե Փաշինյանն է իրական հակառուսականը։ Այդպիսի բան ասողը։ Գուցե Փաշինյանը պես փուլարփուլ է ուզում անել, կտրուկ քայլերով չի ուզում անել ժամանակի ընթացքում Ռուսաստանի։ Մոսկվայում խոտ են ուտում, չեն հասկանում։ Սա ինչ է նշանակում, թույլատրում են։ Այս չափ, այսինքն կարելի է այս չափ խոսել։ Կարելի է փորձել այդպես իրեն դիրքավորել որպես հակառուսական։ Բայց եթե այդքան իսկապես ու այդ հակառուսականության իմաստը հետեւյալի մեջ է, որ արդյունքում իրենց ձախողումները, իրենց դավաճանությունը, իրենց տապալումը, Արցախի հանձնումը, այսքան պարտությունները, այսքան կորուստները մարդ են գտնում, կողմ են գտնում, որպեսզի բարթեն նրա վրա։ Ռուսաստանի ուղղությամբ են այսպես ասած։ Դե օրինակ պատերազմի վտանգի մասին են խոսում, հետո հիբրիդային պատերազմի մասին են ասում։ Այո, հիբրիդային պատերազմի։ Հետաքրքիր է, որ երբ խոսում են պատերազմի մասին, չեն ասում պատերազմ ով է անելու։ Ով է անելու, հա, անուն չեն տալիս։ Անուն չեն, կամ որ ասում է գաղութացնում են մեզ։ Ով է գաղութացնում։ Գվատեմալան է մեզ գաղութացնում։ Ռուսաստանն է գաղութացնում։ Եթե ասում ենք Ռուսաստանն է գաղութացնում, ասեք որ Ռուսաստանը գաղութացնում է։ Կամ ինչի օրինակ ասենք այդ պարագայում գնում եք ԱՊՀ-ի շրջանակներում, եթե այդ ԱՊՀ-ն գաղութացման գործիքներից մեկն է։ Գնացեք, ասեք դուրս ենք գալիս ԱՊՀ-ից, որովհետև սա մեր գաղութացման գործիքն է։ Հապկից ինչի չեք դուրս գալիս։ Զազերշկան որտեղ է։ Ինչի հապկից դուրս չեք գալիս։ Եթե հապկը այս քանի տարի ասում ես մեր անվտանգության սպառնալիքն է։ Եթե անվտանգության սպառնալիք է, բայց ժողովուրդը հիմա քեզ չի ասում, ինչի է դա անվտանգության սպառնալիք հապկից չես դուրս գալիս, ասում ես սառեցրել ենք հարաբերությունները։ Քաղաքագիտական տերմին կա, այդպես քաղաքագիտական տերմին կա, սառեցում չկա, չէ՞, տենց կամ մնում ես մեջը, կամ դուրս ես գալիս։ Իրական պատճառը նրանում է, որ ինքը խաղում է պարզապես հակառուսականություն։ Ինքը Հայաստանի սուբյեկտայնության մակարդակը, ինքնիշխանության մակարդակը իջացրել է շրիշակից ներքև
Այն աստիճան, որ ինքը այսօր կախվածության մեջ է եւ Արևմուտքից, եւ Թուրքիայից, եւ նաեւ Մոսկվայից։ Մոսկվայից կախվածությունը երկրի ողնաշարը գտնվում է դեռևս Մոսկվայի ձեռքին։ Արտահանման առյուծի բաժինը Հայաստանի բաժին է հասնում Ռուսաստանին։ Էներգետիկ անկախություն մենք ունենք, գազը ամբողջապես ներկրվում է Ռուսաստանից էժան գներով։ Գազի դիմաց վճարվում է ռուբլիով։ Միջուկային վառելիքը անմիջապես եւ ամբողջապես ներկրվում է Ռուսաստանից։ Խոշորագույն հարկատու ընկերությունները ռուսական կապիտալով ընկերություններն են։ Եվ այսպես շարունակ կարող են երկար թվարկել։ Սա է հակառուսականությունը, այսինքն ինչի մասին է խոսքը։ Ինչի մի անգամ այդպես մեր դուխով վարչապետը չի ասում Պուտին, ինչի ես մեզ գաղութացնում։ Պուտին, ինչի ես թոկը գցել մեր երկրի վիզը ու այս կողմ են կողմ է ստանում։ Ինչի է երբ որ գնում է Մոսկվա, Պետերբուրգ, այդպես շատ ասում բարեկամական լավ հարաբերություններ։ Բարեկամական հարաբերությունները, եթե բարեկամական հարաբերությունները, եղբայրական հարաբերությունները, ինչ հիբրիդային պատերազմ է ուրեմն ինչ հիբրիդային պատերազմի մասին է խոսքը։ Ուրեմն նա խաբում է ժողովրդին։ Ես բնականաբար հակված եմ եւ ճիշտը դա է, որ Հայաստանի Հանրապետությունը շատ նորմալ բարեկամական դաշնակցային հարաբերություններ պահպանի Ռուսաստանի հետ, կարողանա աշխատեցնել այդ հարաբերությունները, կարողանա աշխատեցնել։ Եթե դու չես կարողանում այդ հարաբերությունները աշխատեցնել, ուրեմն ժողովրդին մի կերակրիր այդ հակառուսականությամբ։ Եթե հակառուսականությունն է, ուրեմն հակառուսականությունը մինչև վերջ ապացուցի։ Մինչև վերջ ապացուցի։ Կամ կոնկրետ Պուտինին ասա, մի գնա կամ Մոսկվա հրավիրում է, ենթադրենք ԱՊՀ-ից դուրս արի, ՀԱՊԿ-ից դուրս արի, ԵԱՏՄ-ից դուրս արի, վերջո Եվրամիություն մտնելու օրենք եք ընդունել։ Ապուշ մի հատ օրենք եք ընդունել Եվրամիություն ընդունելու։ Տեսնում եմ, որ իրենց չեն կանչում, Հայաստանին չեն ուզում ընդունեն։ Ուղղակի խոսում են։ Դե դուրս արի ԵԱՏՄ-ից։ Քննարկում են։ ԵԱՏՄ-ից դուրս արի, ընդդիմադիր ժամանակը ԵԱՏՄ-ից դուրս գալու բան էր, նախաձեռնություն էր ներկայացրել։ ՀԱՊԿ-ին ասում էր ՀԱՊ, դարձրեցիք Բրյուս Լի, բան։ Հիմա էլ ասում ես անվտանգության սպառնալիքա, դուրս արի, ինչի՞ չես դուրս գալիս։ Այսինքն դու խաբում ես պարզապես այս ժողովրդին, քո ձախողումները գցում ես նախկինների վրա, քո ձախողումները գցում ես ռուսների վրա, բայց ընդհանրական էսպես ասելով։ Քո հետևորդները, քեզ հետևողները հայհոյում են ռուսներին, հա, բայց դու գնում ես ասում ես մենք եղբայրական բարեկամական հարաբերություններ ունենք, ջան-ջիգար, այդպես մի քիչ էլ այդպես խունջիկ-մունջիկ գալով գնում ես այդ հանդիպումների ժամանակ, ֆորումների ժամանակ, ժողովների ժամանակ գնում ես այդպես խունջիկ-մունջիկ գալով խոսում ես։ Դա է բանը, դա է հակառուսականությունը կամ դա է նորմալ դիվանագիտությունը։ Իսկ երբ Փաշինյանը խոսում է այն մասին, որ պատերազմ է լինելու շատ ծանր հետևանքներով, ժամկետ է նշում աշուն, ինչ նկատի ունի։ Օր չեն նշել, բայց ասում է, եթե մենք մեծամասնություն չլինենք, ուրեմն շատ ծանր պատերազմ է լինելու։ Իրենք չեն ներկայացնում, թե ինչ փաստեր ունեն այդ մասով, արտաքին հետախուզություն այդ մասին ոչինչ չի ասում, բայց ասում են, երբ որ դուք ընդդիմության խոսույթին հետևեք, դուք կհասկանաք, որ նման նախապատրաստություն կա։ Իրենց այդ ոնց էր կոչվում, իրենց մի հատ լավ ծառայություն ունեին վերջերս հիմնված, որ ChatGPT մակարդակի զեկույցներ էին տալիս։ Արտաքին հետախուզական այո ծառայությունը։ Դե ոչինչ չի ասվել այդ մասը, Դե արտաքին հետախուզական ասում էր ոնց որ նորմալ է, չէ՞, Ադրբեջանից բանից պատերազմի հավանականությունը 0 է, այնտեղ ոնց որ էլի դեպի հյուսիս էին թեքում բաները, սլակները, ասում էին ոնց որ այնտեղից ավելի շատ սպառնալ։ Փաստորեն ըստ էության մենք ակնկալենք, որ այս սեպտեմբերին ռուս-հայկական պատերազմ է լինելու, հա, ոնց հասկացա։ Եթե ռուս-հայկական թե հայ-ադրբեջանական։ Եթե հայ-ադրբեջանական, եթե արտաքին ես օրինակ արտաքին հետախուզական ծառայությունը պետական մարմին է։ Նայում եմ եւ հավատում եմ, ասում եմ, այս մարդիկ հետախուզել են, ինֆորմացիան վերլուծել են եւ ասում են, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բախումը 0-ի է ձգտում։ Թուրքիային էլ չէ, բան չեն ասել, կամ Պարսկաստանի հետ ենք պատերազմելու, կամ Ռուսաստանի հետ ենք պատերազմելու, կամ կարող է Վրաստանի հետ ենք պատերազմելու, մեր գլխին բան չկա, էլի, այսպես ասած խաբար չկա։ Այդ հայտարարությունը։ Հիմա էս ասեմ, էլի Հերինե ջան, իհարկե, ինչի մասին է խոսքը։ Հիմա արտաքին հետախուզական ծառայությունը ասում է, որ պատերազմի հավանականությունը 0 է, Փաշինյանը ասում է, չէ։
պատերազմը հաստատ լինելու է սեպտեմբեր ամսին, կոնկրետ սեպտեմբեր, կարող է նրա հետ էր կապված, որ Ալիևն էլ ասել էր մի 6 ամիս հետո, մարտ ամսին ասել էր մի 6 ամիս հետո կարող է բան չլինի, խաղաղություն չլինի, չգիտեմ, գուցե կարող է ինքը Ալիևի հետ առանձին կապի մեջ, առանձին պայմանավորվածությունների մեջ են իրար հետ իրենք են որոշում երբ Դե ասма ձեր լինի խոսքից, երբ պատերազմ։ որ դուք ասում եք պետք է վերադառնանք Արցախ, թե ես չեմ տեսել, որ հիմա ընդդիմությունը խոսի այդ մասին, բայց ամեն դեպքում Փաշինյանն ասում է դուք որ ասում եք վերադառնալու ենք Արցախ եւ այլն, այս ամեն ինչը դուր է։ Բայց երբ որ ասում եք մենք խաղաղության պայմանագիրը պետք է վերանայենք, սա նշանակում է որ դուք հայտ եք ներկայացնում պատերազմի։ Ավելին դուք դեմ եք որ անկախության հռչակագիրը հանվի սահմանադրությունից, սա եւս վտանգ է Պատերազմ է, չէ՞։ Հիմա շատ հետաքրքիր է, էլի, ինչ է լեգիտիմ պատերազմ է Ադրբեջանի կողմից մեզ սպասվում, թե ոչ, ինչ ունի Ադրբեջանը Հայաստանից հիմա պահանջելու։ Ինչ է Հայաստանը terroristներ է բուծում։ Հայաստանը միջուկային կարողություններ է զարգացնում, միջուկային զենք է ստեղծում, որ Ադրբեջանը այդպես լեգիտիմ պատերազմ հայտարարի բան Հայաստանի։ Ինչ է անում Հայաստանը։ Խեղճացած, այդպես իր այսպես ներքին երկպառակ վիճակների մեջ ժողովրդին մեկը մեկին դեմ լարած Դե ասում է Ադրբեջանն է այդպես ապրում ենք, էլի, այդպես մեզ համար բան ենք անում։ Յոլա ենք գնում, Կիրակի օրերն էլ ուրախ ավտոբուս ենք նայում, ամբողջ ազգով նայում ենք, թե այս անգամ ինչ կերան, այս անգամ ինչ դերասանություններ արեցին։ Այս ինչ ունի մեզնից Ադրբեջանը պահանջելու այս վիճակում ենթադրենք, հա։ Եթե լեգիտիմ է Ադրբեջանի պատերազմ հայտարարելու հանգամանքը, այսինքն եթե Այսինքն լեգիտիմացնում է Փաշինյանը այս հայտարարությունը։ Դե բա ինչ է անում։ Բասում է եթե մենք չընտրվեցինք, եթե անկախության հռչակագրի մասին հղումը չհանեցինք սահմանադրությունից, ուրեմն Ադրբեջանը հիմք ունի մեր վրա հարձակվելու։ Բայց եթե Ադրբեջանը հիմք ունի մեր վրա հարձակվելու, ինքը իր սահմանադրությունից, իր այն անկախության վերականգնման, ինքնիշխանության վերականգնման ակտ ունի 1991 թվականի հոկտեմբերի 18-ի թվով։ Այդ փաստաթղթով Ադրբեջանի իրեն համարում է իրավահաջորդը 1918-20 թվականների Ադրբեջանի եւ այդ ուժով կոնկրետ հավակնություններ է ներկայացնում Սյունիքի Վայոց ձորի մարզերի նկատմամբ ամբողջությամբ, Գեղարքունիքի, Տավուշի, Արարատի մարզերի նկատմամբ մասնակի։ Հիմա ինչի համար Հայաստանի անկախության հռչակագիրը պրոբլեմատիկ է, Ադրբեջանի ինքնիշխանության վերականգնման ակտը պրոբլեմատիկ չի։ Իդեպ իրենք ասում են երկկողմանի պետք է լինի, Ալեն Սիմոնյանն է ասել դա ազգային ժողովում։ Եվ վերջին ճեպազրույցի ժամանակ ասաց, որ հիմա մենք այդ պահանջը չենք ներկայացնում։ Բա հիմա ինչի մենք պետք է առաջինը դա անենք։ Մենք ասում ենք ինչի զուգահեռ չենք իրենք չեն ասել։ Մենք ենք որոշել, իրենք չեն ասել, բա ինչի ենք մենք որոշել։ Ես ինձ մոտ հարց է առաջանում։ Ինձ մոտ որպես քաղաքացի փաստորեն պատրաստ չէ սահմանադրությունը։ Այսինքն ամեն ինչը տեղի ունենում ուժի զորով։ Ամեն ինչը տեղի ունենում ուժի զորով։ Ճիշտ է։ Ուժի զորով է տեղի ունենում։ Շատ լավ։ Երեք մեր սպարապետ Սուրեն Պապիկյանը հայտարարություն արեց։ Ասեց, որ միայն իր սպարապետության շրջանում 5 ու 4 անգամ ավելի սպառազինություն է ձեռք բերել Հայաստանը, քան երկու նախագահների Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի 20 տարիների ընթացքում։ Բայց եթե այդքան ուժեղացել ենք մենք, այդքան հզորացել ենք, ինչի ենք այդպես վախենում Ալիևի երկաթե բռունցքից։ Ինչի ենք նրանց փշտացնելուց այդպես վախենում, ասենք, շուշուտ սահմանադրությունից հանեք այդ անկախության հռչակագրի մասին դրույթը, որովհետև Ադրբեջանը հանկարծ դրանից բան կանի։ Այսինքն, եթե Ադրբեջանի հավակնությունները ագրեսիվ են, ոչ լեգիտիմ են, դա նշանակում է, որ ինչ էլ մենք անենք, անկախության հռչակագիրն էլ ազգովի գցենք վառենք, սահմանադրությունն էլ գցենք վառենք, երկրի անունն էլ փոխենք, ոչ թե Հայաստանի Հանրապետություն, այլ դարձնենք Աղվանքի Հանրապետություն։ Միևնույն է, Ադրբեջանը մեր վրա, մեր պետությունը ինքը ուզում է վերացնել եւ դա իմ այստեղ տաղավարում նստած մարդուս կարծիքը չի։ Դա նաեւ մեր ժողովրդի կարծիքն է, որը որ ուսումնասիրվել է հատուկ սոցիոլոգիական հարցումներով ուսումնասիրված։ Մեր ժողովուրդը դա զգում է։ Դա հասկանում է, որովհետեւ տեսնում է, որ այնտեղ նստած մարդիկ ինչ են անում։ Խնդիրը այդ, որ ինքը ասում է, որ ընդդիմությունը եւ այլն Արցախի վերադարձի, Արցախ վերադառնալու հարցը, որ նաեւ
մեր գործունեության կարևորագույն նպատակն էլ այդ է, հայաքվեի գործունեության կարևորագույն նպատակն էլ այդ է եւ գույնն էլ եւ սանդղակն էլ Արցախի խորհրդանիշներն են։ Սա պարզ մարդու իրավունքների հարց է, մարդու իրավունքների հարց է։ Այդ մարդիկ իրենց պապենական հող, իրենց տուն, սեփականության իրավունքով իրենց պատկանող տուն վերադառնալու իրավունք ունեն, թե չունեն։ Մենք սրա մասին ենք խոսում։ Մենք չենք ասում, որ այ վաղը մենք գանք իշխանության, պատերազմ ենք հայտարարելու Ադրբեջանին, գնալու ենք գրավենք բանը։ Դե ասում եմ արդեն իսկ խոսույթը, արդեն իսկ բանակցություններ վարել այս ուղղությամբ, բերել բանակցային դաշտ, դերակատարների խառնել, արդեն իսկ վտանգ է ներկայացնում։ Իրենց համար վտանգ կարող է ներկայացնել, իրենց իշխանության համար է վտանգ ներկայացնում։ Հայաստանի համար վտանգ չի ներկայացնում, ընդհակառակը։ Երբ որ Հայաստանը ունենալով լուրջ դիվանագետներ, այդ դիվանագետները երբ որ սկսում են աշխատել, երբ որ ժողովուրդը դադարում է իրար միս ուտելուց, իրար նախկին ներկա թեմայով հայհոյելուց, երբ որ դու կարողանում ես որպես պետություն, որպես ղեկավարություն իրականացնել համախմբում, երբ որ կարողանում ես մարդկանց սոցիալական պայմանները բարելավել, այլ ոչ թե աղքատ մնացած մարդկանց անընդհատ նորից սլաքներ ուղղել դեպի կաթողիկոսի կողմ, դեպի մյուսի կողմ, երբ որ դու կարողանում ես համապարփակ անվտանգության հայեցակարգով կառուցել քո անվտանգությունը, աշխարհում օրինակները կան, դու որպես պետություն, այո, պետք է բարձրացնես նաև այդ հարցը։ Որտեվ 3 տարի առաջ օրը ցերեկով քո ժողովրդի մի մասին, քո քաղաքացիների մի մասին ենթարկել են ցեղասպանության, էթնիկ զտման։ Հիմա այս ընտրությունները ինչի մասին պետք է լինեն։ Այս ընտրությունների կարևորագույն մեր ասելիքներից մեկն էլ դա է լինելու, որ մենք այո բարձրացնելու ենք արցախցիների որպես պետություն, բարձրացնելու ենք արցախցիների վերադարձի հարցը, արցախցիների իրենց տներ գնալու հարցը, հանգամանք, որը ՄԱԿ-ի միջազգային դատարանով 23 թվականի նոյեմբերի 17-ի որոշմամբ այդ որոշումը կա, որ Ադրբեջանին էլ պարտավորեցնում է դա իրականացնել։ Մենք ոչ լեգիտիմ, ոչ մի հարց չենք բարձրացնելու։ Ինչ որ անելու ենք միջազգային իրավունքի շրջանակներում, խաղաղ գործիքակազմի շրջանակներում։ Դե բայց նրանց վերադարձնել պետք է հնարավոր լինի եւ նաեւ մնալը այնտեղ ապրելը։ Դե իհարկե, դե մենք չենք ասում, որ 2026 թվականի հունիսի 8-ին արցախցիները վերադառնալու են։ Այդպես մենք չենք ասում։ Բայց մենք ասում ենք, չէ՞ որ այդ ուղղությամբ մենք պետք է աշխատանքը տանենք, այո։ Հիմա ինչ է կարծում Փաշինյանը։ Բայց թե կներեք Հեմնի ջան, եթե մենք այդ աշխատանքը չտանենք, իրենք պետականորեն, ադրբեջանցիները պետականորեն են տանում արևմտյան Ադրբեջան այդ կեղծ կառույցի աշխատանքները, հեռուստատեսություն են դրա համար ստեղծել, ID-ներ են հանում, մարդկանց, չգիտեմ, հավաքագրումներ են անում եւ ինչ ասես անում են, բերելու են մեր, ուզում են բերեն մեր գյուղեր, նրանց հետևից է ոստիկանական խմբեր բերեն, Հայաստանը գրավեն, վերջացնեն։ Եթե մենք չանենք մեր տնային աշխատանքը, նրանք են անելու։ Ինչ փույթ ասենք, իրանց համար դա կապ չունի, որովհետև իրանց դա չի հետաքրքրում, իրանց գրպանի փողից, գործուղումներից, իրանց էժան հաճույքներից բացի ոչ մի բան չի հետաքրքրում, լուրջ բաներ չի հետաքրքրում այս պետության։ Իդեպ երեք մեկը կարծիք էր հայտնում, որ հենց այնպես չի ասում Փաշինյանը, որ սեպտեմբերին պատերազմ է լինելու, նա մտածում է, որ ընտրվելու է ընտրությունների ժամանակ եւ հետո արդեն սահմանադրության փոփոխման հարցն է գալու եւ երբ որ աշուն է ասում, նաեւ դա նկատի ունի, որ այդ ժամանակ էլ ասի, եթե հիմա օրինակ սահմանադրությանը մենք այո չասենք, ապա պատերազմ է լինելու։ Այս փողն է նախապատրաստվում։ Սա էլ է շատ Որովհետև դեռ ընտրություններից հետո մեկ այլ փուլ էլ կա, որ եթե Փաշինյանը անցնի, պետք է նաև դա կարողանա հաղթահարել, դա փաստորեն սահմանադրությունն է, որ անկախության հռչակագիրը հանվելու եւ փոփոխություններ արդյոք կստանա բավարար ձայն, որպեսզի անցնի այդ սահմանադրությունը, իսկ դա շատ կարեւոր է իրենց համար։ Բնականաբար նա ուզում է ստանալ սահմանադրական մեծամասնություն ազգային ժողովում։ Ինչի է ուզում ստանալ սահմանադրական մեծամասնություն ազգային ժողովում, որովհետև այսօրվա նման ինքը կարողանա միանձնյա ձևով նշանակել գլխավոր դատախազ, միանձնյա ձևով նշանակել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի նախագահ, ամեն բոլոր պետական անկախ մարմիններին ինքը կարողանա վերահսկել ամբողջովին։
իր նպատակը դա է։ Ինչու՞։ Որովհետև երբ որ ընտրվեց ինքը, ադրբեջանցիները իրենից բան են պահանջելու։ Ալիևը իրենից այդ ընտրության գինն է պահանջելու։ Ալիևը ինչու է հիմա չի կրակում։ Որպեսզի Փաշինյանն ասի՝ Ժորժ ջան, խաղաղություն է, ինձ ձայն տվեք, կշարունակեմ խաղաղությունը։ Հենց որ ինքը ընտրվեց, Ադրբեջանի ղեկավարը բռնապետ Ալիևը ասելու արի էստեղ լա։ Ինչ պետք է դու ինձ տայիր։ Տուր։ Օրինակ, այդ սահմանադրությունից է հրաժարվելը, կաթողիկոսից հրաժարվելը, կարող է Հայաստանյան Առաքելական եկեղեցին, օրինակ, ասենք, չգիտեմ, որոշի, որ պետքա դառնա կառավարությանը կից ինչ-որ գործակալություն։ Ենթադրենք, այս պահանջները անպայման լինելու են։ Այս պահանջների բավարարելը բնականաբար հանցագործություն է։ Եթե, օրինակ, գլխավոր դատախազը լինում է անկախ մարմին, անկախ մարդ, իրենից կախված չի լինում, բնականաբար այդ անկախ մարմինը ըստ նորմալ տրամաբանության պետք է իրեն ձերբակալի, գործարուցի, բանտարկի եւ որպես պետական դավաճան, որպես հանցագործ դատի։ Հենց այսինքն այստեղ է թաքնված։ Ինքը կգնա այս ամենին, ինքը կկազմի խորհրդարանական մեծամասնություն, կնշանակի այդ պետական բոլոր մարմինների առաջին հերթին դատախազություններ են հետաքրքրում։ Այդ մարմինների կլինեն իր տոտալ վերահսկողության տակ, ինքը կանի բոլոր զիջումները, որի արդյունքում այսպես կոչված պատերազմ չի լինի։ Բայց այսինքն Ադրբեջանը բոլոր զիջումները կշարունակի ստանալ եւ տարածքներ կլինեն, եւ սահմանադրությունից անկախության հռչակագիրը հանելը կլինի, անկախության հռչակագիրը։ Դա չեն անում, էլի փոփոխություններ արվում։ Հայաստանյան Առաքելական Սուրբ եկեղեցու բացառիկ կարգավիճակը կվերացնի հայ ժողովրդի ինքնության, հայ ժողովրդի որպես սոցիալական կոնստրուկտի հիմնասյուները կփլուզվեն։ Հաջորդ քայլն էլ կլինի բանակի վերացումը, հաջորդ քայլը կլինի Հիմա դուք ինչ եք ասում, վերընտրվի Փաշինյանը, օրինակ, ինչպես ինքն է կարծում, ասում է, որ նշաձող եմ դրել 65% պետք է մենք ստանանք եւ միշտ շեշտում է, որ շատ կարեւոր է, որ իրենք մեծամասնություն լինեն։ Ինչ իրավիճակ կլինի եւ ունի ինքը արդյոք այդ անհանգստությունները։ Ինքը անհանգստանում է, ինքը չի կարող բնականաբար։ Արտակոս ցույց է տալիս, որ հաստատ իրենք ընտրվելու են։ Հիմա մեծամասնություն պետք է կազմեն, այդ խնդիրը դրված, բայց արդյոք իսկապես այդքան վստահ են իրենց վրա։ Չէ, իհարկե վստահ չեն։ Իհարկե վստահ չեն։ Ինչից է այդպես ենթադրում։ Ամենօրյա իրենց այսպիսի ցայտնոտային աշխատանքից ու այն ամեն ինչից, ինչը որ հիմա իրենք անում են, փորձում են, քանի որ ժողովուրդը իրենց ռացիոնալ, այսպես ասած, քայլերին այլևս չի վստահում, իրենք փորձում են իրենց էլեկտորատը պահպանել իրացիոնալ քայլերով, այսինքն զուտ իրենց դիրքավորվել որպես ժողովրդական մարդ, դրա համար այդպես փողոցներն ընկած, բան, այդպես շատ ժամանակ դիմում է բարբարախոսության, այդպես ինտոնացիան փոխելով, այդպես ամեն ինչը ուտելու բանի հետ կապված, ինչ որ ցույց տա, որ ժողովրդական վիճակների մեջ են, քարոզարշավ է անում այս ընթացքում, քարոզարշավ է անում, դա արտաքին ֆոնն է։ Ներքին առումով ամբողջ պետական համակարգը, մարզպետարաններով, նախարարություններով, պոակներով լծված աշխատում են եւ որևէ մի ընդդիմադիր վիճակ, ընդդիմադիրի ընտանիքի անդամ եւ այլն։ Այդպիսի բոլոր վիճակները չեզոքացնում են, ստեղծում են նկատի ունեք այցերի ժամանակ, երբ որ գնում է Փաշինյանը։ Ոչ միայն առհասարակ եմ ասում։ Վախի մթնոլորտ, ահա որ մեծ վախի մթնոլորտ, որ մարդիկ, ովքեր որ ինչ-որ պետական պաշտոններ են զբաղեցնում, ռազմական պաշտոններ են զբաղեցնում եւ այլն, ինչ ասես ասում են, ինչ հայհոյանք ասես տալիս են իրենց, բայց ենթադրենք ասում են մենակ օրինակ կամերայի առաջ չերևամ, մենակ չգամ այս միջոցառմանը, ձեր հետ կապված հանկարծ իմ անունը ինչ որտեղ չշոշափվի, հանկարծ մեկը պատահական ասենք ինչ որ մի հատ Facebook-յան ստատուս է կարդում, որ սկիզբը անմեղ է լինում, բայց վերջում ասենք հակաիշխանական բանը լայքում է, ենթադրենք խնդիրներ է ունենում։ Վախի մթնոլորտ ստեղծելով, ձևավորելով եւ մյուս հերթին անընդհատ նորից խոսույթը ուղղելով, այդպես ինչ որ ստրաշիլկաներ վերցնելով, օրինակ Քոչարյան, այդպես վախեցնող բան է, ժողովրդին այ նայեք Քոչարյանին։ Այսպիսի մեթոդներով
հիբրիդային պատերազմի հանգամանքը Բայց միգուցե աշխատելու է դա։ Դե աշխատեցնում են իհարկե։ Չէ, նկատի ունեմ արդյունք ունենան, այդ մեծամասնությունը ստանան։ Հա, մեծամասնությունը ստան, չէ, իրենք չէ։ Մենք էլ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի ինքը չընտրվի։ Աշխատելու ենք ամեն ինչ անել եւ յուրաքանչյուր նորմալ ընդդիմադիր ուժի ընդդիմադիր լինելու հանգամանքը պետք է լինի հետեւյալը։ Եթե իր ձայնը որոշիչ նշանակություն ունենալու է Փաշինյանին իշխանաձգելու հարցում, ապա պետք է այդ ձայնը օգտագործի։ Եթե չեղավ, ուրեմն նա ընդդիմադիր չէ։ Այս սկզբունքով պետք է առաջնորդվենք։ Այսինքն միավորվեն ընդդիմությունը վերջում։ Ինչ ֆորմատ էլ որ կլինի, առաջին հերթին Փաշինյանին իշխանաձգելը լինի։ Իհարկե, ցանկալին ազգային մեծամասնության կառավարության ձևավորումն է ժողովրդին, որպեսզի ամենաառաջնահերթ խնդիրը ես նորից եմ ասում, մեր այնքան ոչ այնքան արտաքին քաղաքականության ինչ որ կոնկրետ խնդրի հետ կապված է կամ սոցիալական քաղաքականության, առաջին հերթին ներքին թշնամանքի ատելության մթնոլորտի վերացումն է, որ մարդը մարդուն գայլ է դարձել այսօր։ Մարդիկ իրար ատում են, ընտանիքներ են քանդվում, բարեկամություններ են քանդվում։ Սա պետք է կարողանանք վերացնել, որպեսզի մեր իմունիտետ ներքին ունենանք։ Մեր իմունիտետը այսօր 0-ի։ Իսկ այն այցելությունները, որ նա իրականացնում է մարզերում, ինչ որ մենք իհարկե տեսնում ենք եթերում, կամ առասարակ դուք էլ շփվելով մարդկանց հետ, ինչ եք կարծում այն, որ 21 թվականին կար այդ նույն ողջույնները, ողջավորվածությունը կա մարդկանց մոտ եւ հիմա փաստորեն եթե այդպես է, ինչպես է նա մեծամասնություն կազմելու։ Ոչ, անկեղծորեն եմ ասում, ոչ։ Իսկապես եմ ասում, որովհետեւ ինքս էլ եմ գնում մարդկանց հետ խոսում։ Մարդկանց հետ խոսում եմ, ես չեմ ասում, որ ինքը աջակիցներ չունի, չէ, ունի։ Մարզերում ունի աջակիցներ։ Գյուղական բնակավայրերում, հատկապես Հայաստանի պես կենտրոնական շրջանների գյուղական բնակավայրերում, որտեղ որ մարդիկ ֆիզիկապես ավելի հեռու են զգում սահմանը պատերազմի վտանգը, ավելի շատ այնտեղ կա աջակցություն տարբեր հանգամանքներից ելնելով։ Տեղեկատվական քարոզչական նպատակաուղված գործունեության արդյունքում։ Այսինքն աջակիցներ դե այո, կան, բայց մեծամասնություն չի կազմում։ Չէ։ Ահա որ շատ տրամադրություններ են փոխված։ Շատ մեծ են տրամադրությունները փոխված։ Հիմա իրենք փորձում են այդպես դրա համար ավելի շատ ապավինել իրենց այս դերասանություններից բացի, որ անում են ժողովրդական Երևանում հետ կապված։ Նաև ապավինում են տարբեր տիպի լծակներին։ Մանկապարտեզի տնօրեն են նշանակում, ուրեմն դա պարտավորությունն է քեզ համար բանանում, առաջացնում, պետք է ձայներ ապահովես։ Հիմա այսպես տոտալ պետական մարմինների ղեկավարների այդպես գործի լծված իրականացնում են այդպես ներքին չերևացող քարոզարշավ։ Բայց ամեն դեպքում Փաշինյանը դուք էլ նշեցիք, որ օրակարգ է թելադրում։ Ընդդիմությունը ինչու չի կարողանում այդ օրակարգը թելադրել։ Եվ չի ստանում այն մեծ արձագանքը, որը որ պետք է ստանա, որովհետև Փաշինյանը չի վախենում նույնիսկ քննադատությունից։ Եվ որ քննադատում են նրան, դա օգտագործում է իր օգտին, փաստորեն։ Ընդդիմությունը այս դեպքում ինչու չի կարողանում դա անել։ Դժվար է, դժվար է օրակարգ թելադրելը, դժվար է նաև ձեր հարցը։ Մենք օրինակ փորձեցինք, այդպիսի երկու հաջողված բաներ արեցինք։ Հենց ստորագրահավաքը օրակարգի թելադրում էր, որին նրանք արձագանքեցին։ Մեր կողմից օրակարգի թելադրում էր նաև կենսաթոշակների հարցը, որ մեթոդիկ կերպով մենք հարցը խոսեցինք, բանարեցինք, իրենք ասում էին հիմարություններ եք ասում, փող չկա եւ այլն, բայց հետո եկան եւ թոշակները բարձրացրեցին։ Մենք արեցինք դա։ Բավարար է դա, ոչ, բավարար չէ։ Այդ ինչուն մի գործոնով չի պայմանավորված, մի քանի գործոններով է պայմանավորված։ Առաջին գործոնը մտածողության հետ է կապված։ Փաշինյանը ինքը գերքաղաքական է իր բնույթով, իր էությամբ։ Ինչ չի ասի օրինակ ընդդիմության շատ առաջնորդների մասին։ Ընդդիմության առաջնորդները ինձ թվում է իրենք դեռևս դուրս չեն եկել բանի վիճակից, այդ իրենց կարգավիճակից էլի, ղեկավարի կարգավիճակից։ Իրենք քաղաքականություն ավելի շատ պատկերացնում են կաբինետում նստած, այդպես ազդեցիկ ղեկավարելով։ Իրենք դեռ շարունակում են պետական իշխանության կրողի դերում մնալ։ Իսկ քաղաքական իշխանությունը լրիվ ուրիշ բան է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը իրեն իշխանություն լինելով հանդերձ ընդդիմադիր է։ Իրեն դրսևորում է որպես ընդդիմադիր։
այդպես փողոցում քայլելը, մարդկանց հետ կապի դուրս Նույնիսկ գալը, ոչ թե ընդդիմադիր падգամավոր, այլ լրագրող կարծես։ սուր ձայնով այդպես բանանելը, գոռալով խոսելը, դե օրինակ ասենք գոռալով խոսելը դա բանին էլի ուժեղ մարդու բնորոշ բան չի, այդպես ավելի շատ ուժեղ մարդը, որը որ տիրապետում է իրավիճակին, շատ ավելի օրինակ ասենք հանգիստ է իրեն դրսևորում, հա, ինչ մտնում են քաղաքական հոգեբանության բանը դաշտը։ Ընդդիմության ղեկավարները ավելի շատ փորձում են այդ ձև իրենց դիրքավորեն, որովհետև իրենց շրջապատներում իրենց սովոր են այդպեսին ընկալել։ Իսկ Փաշինյանը օրինակ իրեն դեռևս շարունակում է որպես ընդդիմադիր դիրքավորել։ Դեռևս պայքարող, ինքը պայքարում է, սուրը վերցրած պայքարում է։ Ինքը Դոն Կիխոտի պես պայքարում է ջրաղացների դեմ։ Հիմա Հայաստանի անկախության հռչակագրի դեմ է պայքարում։ Մի պահ դադարեցրել է կաթողիկոսի դեմ պայքարը, որովհետև իրեն էս դիվիդենդներ չի բերում։ Կաթողիկոսի դեմ պայքարը այս պահին ամբողջ ռեսուրսը պետք է կենտրոնացնել իշխանությունների վրա, հա, բարով խերով, չայտերցյալ կանցնի եւ հետ կվերադառնա դրան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցում է Հայ-Ակվե ազգային քաղաքացիական միավորման անդամ Մենուա Սողոմոնյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։